Հողան միսը էստանն է ծնվել, միջև ու թամսական էստանը մեծացել ան, դրանց որից հետո տեղափոխվել ենք Հարաբաղ, Հարաբաղում դպրոցա գնացել, դպրոցից հետո քոլեջա սովորել, ու գնաց բանակ, քարորյա պատերազմին էլ ամասնակցել, բանակից հետո եկավ պայմանագրային էր ընդունվել, պայմանագրային էր աշխատում, 2 տարի աշխատեց պայմանագրային, ինքը մի քիչ սրտի հետ խնդիր ուներ, պոստերը իր դիրքերը բարձր էր, հաճախակ էր վատանում, դրա համար ոնց որ դուրս եկավ ինքը, սեպտեմբերին դուրս եկավ, սեպտեմբերի 27-ին գնացել ա, որ մենք իրանից տեղեկություն չենք իմացել, 2 անգամ կնոջն էր զանգել, 5 ամսվա ամուսնացած էր, ու մի անգամ էլ ինձ զանգեց, մամ ինչ կա, ոնց եք, ասի լավ եք, դուք ոնց եք, դուք ասեք, ասեց մենք շատ լավ ենք, ասում էի, բայց մենք վատ բաներ ենք լսում, ճիշտ ա, ասում էր, չէ, մենք լավ ենք, որ խոսում ենք 2 ախպերով, մենք լավ ենք. Ես աշխատում էի, դաշտում էի աշխատում, էջ Ջաբրայելի սարերում ենք, ցենները գալիս էր, զանգեցին տուն, հորս հարցրին, ասիմ, ինչ ցենները գալի, ինչ հայելը, դե ասես, չգիտես ինչ հայելը, դե ասես, չէ, ուտ իմանում, ասես, կրիվ ասկսեմ, հետո, ոչ մի բան էլ, գործ էի անում, անջատի սկսեցի գործ անել, հետո զանգին ասին, բա, ես ու ախպերը տետում ենք, ասի, ուր եք ետում, ես էլ եմ գալիս, կրվել եմ Ջաբրայելում, 2-ս եղել ա սովորական ավտոմատներ, իրավիճ ենք եղել առաջի օրվանից գնացել ենք պոստեր, միշտ չէի թվում օրն էր կրակել ինքը, ասում էր հնեմ կրակեմ, գոռում էի բրեն, չլայնանում էի, հիմա մտածում եմ սխալ եմ, արոյդը ճիշտ եմ անել, չգիտեմ թե պիտի ներ կրակեր, ինչ պիտի անես, չգիտեմ, մեծ չէի թողում, ես ասում էի կրակեմ, դու իմ հակազիները լիս կա, որ ինձ հետ կա, մի 3 օր արդեն անցել էր, դե ինչ էր, գնացել էինք, իսկ չգիտենք ուր ենք գնացել, ես հետ կանց առայել էդ ենց հիաստապություն չէի ապրել, ոնց որ մեր պատերազմից, չկար հրամանատար, չկար ղեկավար, չկար քարտեզ, մանավանդ որ մենք հասկանում ենք ծառայությունից մի քիչ ավելի շատ ցավեր էլի, այդ մարդիկ չէին հասկանում, չգիտեին, դե գիտեին էդ ավսյո, պտի ինգնենտեմ 2 պատրոն կրակեն, բայց որ ես հասկանում եմ, պտի քարտեզ էլի հասկանա, ոնց մտնենք հակառակորդին, ոնց թիրախավորենք, ամեն ինչ, չկար ոչ մի բան, չկանք, չգիտեմ, դեպքը պատահեց, էլ չենք կարող պոստո պահենք, որտեվ չունենք ոչ մի բան, հետ գնացինք, մենք պետք է ուրիշ տեղով ենք, մեզի հրաման ուրիշ տեղով տվեցին, ես իմ տարան մի հատ պոստ գցին, սպասում էին մեզ, մարդիկ գնացինք, եղավ դեպքը, այդ 600 հոգուս մնացին 25 հոգի մարդ, դե էլ հելա ախպրոս տեմ անեկա չճարի, թե ուր էր պախը, չգիտեմ, բայց պախը դեր էլ ես իմ, մտածել էր իմ գլխից, որ մի հատ պատրոն կպավ, ես տենց մի քիչ ուշադրվել եմ, հետո նորից ոտիս կրակել են, զարթնել եմ, հետո էլ եմ անեմ, եկա չեմ ճարել, մտածել կամ փախել եմ, կամ ծողվել եմ, ինքն էլ հաստատ, որ զոհված էր, որ փախներ, ուրեմն ճիշտ կաներ, մենք ծավալ ձև ենք դուրս եկել, որ ինքը հաստատ ճիշտ կաներ, շատ ենք քայլել, մի 40 կիլոմետր քայլել ենք, որ կարեցել ենք այդ տարածքից դուրս գանք, եկել ասել եմ հոսպիտալ, չզանգեմ, չգիտեմ, զանգեմ տուն ինչ ասեմ, տղա եմ, բայց դե կապտունի լացում եմ, ոնց որ հիմա եմ ոզվում, ասպեմ, բրիշները հարցրում են, ասպեմ, ինչ անեմ, ասպեմ, ոտը տասպեմ, էտի հեջ, բխի ասպեմ, աղպերս չկա, ենց հարցրում եմ, ոնց հալար աղպեր, բան ասպեմ, հայելի, տունը գիտեն չէ, զանգեմ ինչ ասեմ, զանգեմ հորոս ինչ ասեմ, համան էին գալիս, որտեղ զանգում էինք, ասում էին, ոչ զովասների մեջ կա, ոչ վիրավորների մեջ կա, ոչ գերիների մեջ կա, ասում էի, լավ, բա հոյ տերխ են, մի կտոր հաշ չդարձավ, ասում էի, չէ, որ եկել են, տարել են, ու ոչ մեկ խաբար չէր, մի օր զանգեցի պաշտպանության նախարարություն, ասեցի, վերջը, ես երեխ ու հարցը ոնց պետք ա լինի, ասցի, էն ավատ, որ երբ ինչքան զանգում ենք, դուք ասում եք, իրանից ոչ մի տեղեկություն չկա, տերխեն ասի, եկել ա, չէ, պատերազմին մասնակցել ա, ոնց կլինի, ոչ մի տեղ անունը գրված չլինի երեխու, մի հատ զանգեց ձեր Վահեն կոմը, զանգեցի Վահեն կոմի, Վահեն կոմն ասեց, բա եթե իրա հետևի պավեսկա չի եկե, դրա համար մի քիչ իրան դժվարանում են, որ իմանան իրա տեղը, ասի պավեսկա չի եկե, բայց մեր քաղաքապետ անձավ ինքն ա եկել երեխուն ասել անունդ կա ու տարել ասցի, բա ոնց հասկանանք, հետո նայեցին ընդեղ ինձ ասցին, դե լավ, մենք զանգենք, հետո զանգեցին, ասեցին, մենք իմացել ենք, որ դե ինք Ջաբրայելում էր եղել, ես էլ որ իրենց ասեցին, բայց այս պահին մենք ոչ մի բան իրանից չենք կարող ձեզ ասենք, ու միջև
իր այդ պատմ, իմ ամալը լուրը, մենք իրանից ոչ մի տեղեկություն չունենք։ Ես պատերազմի ժամանակ ֆիզուլ եմ եղել, հոպում եմ ծառայել, փորձել եմ ամեն տեղեկություն իմանալ, բայց քանի որ կապի հետ խնդիր կար, չէին կարող կապի հաստատվեին ոչ մեկի հետ։ Պատերազմը արդեն մի խոր վերջացավ, մենք հոպից բան չմնաց, տեղափոխվեցինք ուրիշ զորամաս, ես տեղափոխվելու օրն եմ իմացել։ Հովանեսը շատ անձնազող տղա էր, շատ զուսպ էր, համեստ, որ խոսայր կխոսար, չէ, շատ էր սիրում ընտանիքը, շատ նվիրված էր իր ընտանիքին, ասում էր ես այմ ընտանիքն է կկազմեմ, տունը կսարքենք, կվերանորոգենք ու մինչ ավելի լավ կլինի։ Որ գալիս էր Երևան, գնում էինք իրար հետ, ման էին գալիս ու ես վերջում պատերազմից առաջ, որ զանգել էր, ասում էր Մարիամին վերցնեմ, կամ քնանք քաղաք, ման գանք։ Մարիամին փախցրել էր, գրել էր, Ռուզիկ, իմանաս ինչ եմ արել, ասում ինչ ես արել, ասում աղջիկ եմ փախցրել, ասում եմ ոնց փախցրել, ասում հա, չէի հավատում, տեսակապով զանգելա, նոր տեսել եմ ու անգամ չեմ մռանա իր այդ աչքերի փայլ, այդ ուրախությունը։ Շատ նպատակներ ուներ, շատ բաներ էր իր հոր հետ կապում, պապջան սենց, պապջան նենց, բայց Աստված ես ցանկացավ, չգիտեմ։ Արցախում մենք ապրել ենք Կովսականում, ես աշխատել եմ հիվանդանոցում որպես մայրապետ, ամուսինս զգոր շոֆեր աշխատել, հողագործություն ենք արել, անաս ունենք պահե, մենք իրանից էլ լուր չունենք, ոնց որ այդ պահին արդեն հետո որ մի տղասել էր իրա հետ, հորն օգնող չկար, ամեն ինչն էլ ավտոներից բան, ամեն ինչ թողել ենք, ոչ մի բան այդ պահին մեր աչքին չէր երևում մենակ իրանք։ Չգիտեմ, ես չեմ պատկերացնում, որ հիմա իմ աղբյուրները չկան։ Ես ինը, չկան խոսքեր ասելու, ինչքան էլ ասեց, ինչքան էլ խոսանք, այդքան էլ վրդովացանք, այդքան էլ հիասթափված ենք, ինչքան օգուն ունենք տվին, ինչ մնաց, բան չմնաց, ամեն շանս էլ ունենք մեզի աղտանակի, չօգտագործին է ճանսերը, չօգտագործին, որովհետև ամեն ինչ սենց է պլանավորած, խիմենք պետք էսօր մեր Երեխուն իմ աղբորս ես բերեմ իմ կողս դնեմ, կողը կայնեմ, խի պիտի դաղաղին նայեմ, խի պիտի ճակատը չպաչեմ, ասեմ իմ աղբերս հերոսեր, նույն էլ ինքը կարար իմ համարաներ, նույնը արամը, նույնը մնացածը, կարայինք իրանց ճակատը պաչենք, խոնարվենք, ասենք մեր հերոսներն են։